մարդը չի։ Մենք այո, առաջի քրիստոնյաներն ենք, բայց բոլորը չգիտեն, որ բոլորն էլ իմանան, եւ հիմնականում դա եղել իմ ցանկությունը, որ պահպան լինի մեր ազգին, մեր ժողովրդին ավելի մեծ ճանաչում տա։ Հիմնական սա նպատակ է եղել, որ դա լինի ազգային կառույց։ Շնորհակալ եմ։ Որպես հայ ազգի որդի, դա արել եմ իմ ազգի, իմ ժողովրդի համար։ Սա պետք է լինի խորհրդանիշ ազգային վերածննդի, ներքին հաշտության, համերաշխության խորհրդանիշ, որ մենք պետք է կարողանանք Հիսուսի տված կառուցենք։ Չի կարելի մեկը մեկին վիրավորի, ցեխ շպրտի, կարում ես գործ արա, որ մենք կարողանանք ոտքի կանգնենք, ամրապնդվենք, հզորանանք, անվտանգություն ապահովենք, տնտեսություն զարգացնենք, որ մեր երիտասարդությունը, մեր երեխաներին, թոռներին չթողենք խեղճացած, պարտված կարգավիճակ։ Մեծ ամոթ է։ Հիմնական դա է խնդիրը։ Բոլորը բոլորին կարող են վիրավորել, բայց լիարժեք գործ անել բոլոր չեն կարող։ Ուրեմն ով կարող անել, նա պետք է ողջունեն, կանգնեն կողքը, լիարժեք անեն։